Երևանի Վալերի Բրյուսովի անվան պետական լեզվաբանական համալսարանում այսուհետև հակակոռուպցիոն միջոցառումների ծրագիր կիրականացնեն Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի կողմից գործարկվող Հայաստանն դեմ կոռուպցիայի ծրագրի ներկայացուցիչները։ Համագործակցության ուղղությունները նախանշելու համար Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի նախագահ Հայաստանն դեմ կոռուպցիայի ծրագրի ղեկավար Կարեն Զադոյանը ու Երևանի Վալերի Բրյուսովի անվան պետական լեզվաբանական համալսարանի ռեկտոր Գայանե Գասպարյանը ստորագրեցին համագործակցության համաձայնագիր։ Շատ են կարևորում նման հուշագրերի ստորագրումը, որովհետև ըստ էության այսօր համալսարանը սկսում է համագործակցել մի մեծ և շատ կարևոր կազմակերպության հետ, որի օգնությամբ համալսարանում կսկսի իրականացվել կոռուպցիոն երևույթների դեմ պայքարի, ուրեմն ամբողջ համալիր ծրագիրը։ Համագործակցության համաձայնագիրը կնքվել է 2 տարով, արդեն հաստատվել է կոռուպցիոն երևույթների դեմ պայքարի համալիր միջոցառումների 2013 թվականի ծրագիրը։ Առաջնահերթ կանցկացնենք ուսուցումներ ուհի ուսանողների եւ պրոֆեսորների դասախոսական կազմի համար եւ երկրորդ հերթին կազմակերպենք ուսումնարտադրական պրակտիկան ուսանողների ասոցիացիայի կողմից գործարկվող Երևանի հակակոռուպցիոն կենտրոնում եւ իրավաբաններ կայքում։ Համագործակցության ստորագրումից հետո կողմերը միմյանց նոր համագործակցությունների եզրեր առաջարկեցին։